Բաթի վայ մարտիկ։ Չեմ հարցնում ո՞նց եք, որովհետև վստահ եմ, որ լավ եք, վստահ եմ, որ ուժեղ եք, վստահ եմ, որ պինդ եք, և չեք հոգնում, չեք հուսահատվում, գնում ենք մինչև վերջ և լուծելու ենք մեր առջև դրված կարևոր խնդիրը։ Ես կուզեմ անեմ մեկ բացահայտում, գաղտնիք, կտամ մեկ տեղեկություն և կհաստատեմ մեկ փաստ։ Առաջինը, գաղտնիք եմ բացահայտում, ձեզանից վախենում են։ Գիտեք ով։ Հիմա դուք կասեք Նիկոլ Փաշինյանը, չէ՞։ Քուրքերը։ Բայց, այդ մարդը իր ամբողջ կյանքում ա վախեցել։ Ինքը վախեցել ա երեք, դրա նախորդ օրը, 10 տարի առաջ, 20 տարի առաջ, իր մասին չեմ ասում։ Ձեզանից վախենում ա Ալիևը։ Գիտեք ինչի ա վախենում Ալիևը ձեզանից։ Որովհետև որից իրեն փոխանցած գենետիկ կոդով իր գլխի վրա զգում է հայկական բրունցքը, որ 88-ին մի ամբողջ ազգ բրունցք դարձավ, և այդ բրունցքը իջավ նրանց գլխին, ու նրան մինչև հիմա դա զգում են և վախենում են։ Վախենում են ուղիղ կանգնած հայ մարդուց, վախենում են համախմբված հայից, որովհետև գիտեմ, որ հային կոտրել հնարավոր չի։ Սա պետք է իր համար դարձնի ամեն օրվա, ամեն ժամի և ամեն րոպեի խնդիրը, մոլորակի վրա ապրող ցանկացած հայ մարդ։ Երկրորդը, ես ձեզ կանեմ, պետք է նաև տեղեկություն տրամադրեն։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը ամբողջ աշխարհին համոզել են, որ Հայաստանը և հայ ժողովուրդը համակերպվել են պարտության հետ, ոչ մի դեպքում, հաշտվել են Արցախի կորստի հետ, ոչ մի դեպքում, որ չեն ուզում ունենալ պետություն, չեն ուզում իրենց հայրենիքում ապրել, բայց վերջին 10 օրվա ընթացքում ձեզանից յուրաքանչյուրը իր մասնակցությունը բերելով այս տասնյակ հազարավոր մարդկանց մասնակցությամբ հուշք ու երթերին և ձեր ձևակերպած պահանջին, դուք կոտրեցիք այդ թեզը և մենք ամբողջ աշխարհին ցույց տվեցինք, որ մենք չենք հաշտվել պարտության հետ, որ մենք երբեք չենք հրաժարվելու Արցախից, և մենք ապրում ենք ու ապրելու ենք հավերժական Հայաստանում։ Ճիշտ է։ Այո։ Համաշխարհային ուժային կենտրոնները, լսելով Նիկոլ Փաշինյանին ու Ալիևին, իրենց պլանավորումը իրականացրել էին այն հիմքի վրա, որ հայ ժողովուրդը հրաժարվել է Արցախից, չի ցանկանում որևէ բան, չի ուզում ունենա պետություն, և հիմա ձեզանից յուրաքանչյուրը իր կանգուն, իր ամրությամբ, իր մտքով և ոգով ստիպեց ամբողջ աշխարհին վերանայել Հայաստանի և Հարավային Կովկասի վերաբերյալ իրենց ունեցած բոլոր պլանավորումները։ Ներկայումս վերագծվում են բոլոր պլանները և հայկական գործոնը շարունակելու է մնալ որոշիչ և հայ ազգը շարունակելու է ապրել իր պատմական հայրենիքում։ Եվ երրորդը, մեկ փաստի արձանագրում կարևոր։ Հաճախ ենք լսում Նիկոլ Դավաճան, Նիկոլ Մարդասպան, սրանք քաղաքական հայտարարություններ չեն, սա այլևս ապացուցված փաստ է։ Նիկոլ Փաշինյանը քրեական օրենսգրքի 299 հոդվածով
այլևս փաստարկված պետական դավաճան է։ Այո։ Բրավո։ Ես ասում եմ որպես իրավաբան, եւ դուք չեք գտնի ձեր շրջապատում որևէ պրոֆեսիոնալ իրավաբանի, ով կվիճարկի այս հանգամանքը, որ Նիկոլ Փաշինյանը պետական դավաճան է, քրեական օրենսգրքով նախատեսված կոնկրետ արարքով։ Երկրորդը, նրա վերջին խոստովանությունը, որ նա արեց ազգային ժողովում, առայն որ կարող էին կանխել պատերազմը, բայց կունենային նույն արդյունքը, բայց արդեն առանց զոհերի, ուղիղ վկայությունն է այն բանի, որ 44-օրյա պատերազմը պլանավորված, ծրագրավորված, նպատակադրված և լավ մշակված պատերազմ էր, իսկ զոհերը անհրաժեշտ էին նշանությունը պահելու համար։ Սա երևի թե հետագայում դրական գործով կապացուցվի, բոլորը ինձ դրականատեսը, բոլորը դրանում կհամոզվեն։ Հիմա ասում են Նիկոլ գնա։ Ո՞ւր գնա։ Նիկոլը մի տեղ ունի գնալու։ Ադրբեջան։ Քրեական հիմնալ։ Այո։ Որովհետև հանցագործների տեղը բանտում է։ Այո։ Շնա։ Եպես որ, եպես որ, թող հաշտվի իր ճակատագրի հետ, նրա ճակատին այլևս հավիտենական դաջված է պետական դավաճանի և մարդասպանի պիտակը, որից ինքը և իր սերունդերը այլևս երբեք իրենց կյանքում չեն ազատվելու։ Այնպես որ, կեց է հայ ազգը, կեց է հայ մարդը, կեց ենք մենք բոլորս, որն ենք պայքարով, յուրաքանչյուրին պայքարով, ապրել ու ապրելու են ազատ, անկախ Հայաստանի և Արցախի Հանրապետություններում։